Ծրագրավորմամբ զբաղվում են շատերը, բայց ծրագրավորողի հոգեբանություն ձեռք են բերում փաստացի քչերը։ Ծրագրավորում ասվածը շատերը այսպես են հասկանում կամ ինչ որ մարդիկ, հա, որ կոդը սովորեցինք, անգիր արեցինք, գրեցինք, աշխատեց, ինչու՞ չէ նաև, հա, всё, նորմալ է, աշխատում է, ես մասնագետ եմ եւ այլն եւ այլն։ Ու փաստացի մենք ապրում ենք այս իրականության մեջ, հա, ծրագրավորողի հոգեբանություն ասելով ես նկատի ունեմ, երբ որ մարդը հասկանում է ինչա գրում, ինքը գիտի հետագա քայլերում ինչեր է իրան սպասվելու, հա, մի շարք նրբություններ է հասկանում։ Դա գալիս է մի քանի բանից։ Օրինակ, փորձ։ Մարդ պիտի աշխատի, խրված լինի պրոյեկտների մեջ, հա, պրակտիկ աշխատանքներ անի, քիչ տրամադրելով, սիրողական մակարդակով զբաղվել ծրագրավորմամբ եւ դառնալ լավ մասնագետ անհնար է ուղղակի։ Ի սկզբանե ստանալ ճիշտ հիմք, ճիշտ ֆունդամենտ, որովհետեւ տեսեք, օրինակ, նույնիսկ շենքը երբ որ կառուցում են, լավ ֆունդամենտի դեպքում կարելի է հարկերով բարձրանալ, բայց փոքր եւ թույլ ֆունդամենտ ունենալու դեպքում մի քանի հարկ հետո ուղղակի փլվում է այդ ամեն ինչը։ Այնպես որ այդ սկզբնական գիտելիքը, այդ հիմքը պետք է լինի շատ հզոր, շատ որակով, շատ կոնկրետ, որ ձեզ տանի կոնկրետ ճանապարհով, այսինքն դեպի որակյալ, որակով գիտելիքին, որակով մասնագետ դառնալը։